Ասում եմ անդրադառնալ վերջին օրերին քաղաքական խմբակցության առաջ մղած գլխավոր թեզին։ Եկեք փոխենք մտողոլորտը, եկեք լինենք կառուցողական, եկեք վերջ տան կատելության խոսքին։ Դուք ծերասածների մեջ անկեղծ չեք։ Հերթական անգամ ասում եք՝ մեկ բան, անում եք մեկ ուրիշ բան։ Այն պահին, երբ որ այս ամբյունից նման կոչեր եւ հայտարարություններ է կանոն, զուգահեռ շարունակում են հետապնդումները մեր քաղաքական թիմի ներկայացուցների նկատմամբ, շարունակում են հետապնդումները մեր ընկերների նկատմամբ, մեր ընկերները շարունակում են գտնվել կարանկի տակ։ Նաev հստակ վերջին օրերին հետևողական քայլեր են ձեռնարկվում այն marked կանս նկատմամբ նայ վիզնես ներկայացուիչների նկատմամբ ովքեր համարձակվել են չկևիարկել ձեզ եւ ունենալ այլ քաղաքական հայացքներ Ինչեմս ասում։ Սա ասում եմ, որ ըստի Հայաստանի հանրապետության քաղաքացիները իմանան, որ դուք ողրապես ուզում եք տեսարան եւ իրավիճակ ստեղծել, որ մենք ինչ լավ իշխանություն ենք։ Մենք ուզում ենք համագործակցել, բայց այս անդիմությունը կրկին խանգարում է մեզ։ Այդպես չէ։ Ձեր իշխանության հիմքում դրվածը, պառակտումը, ապելության խոսքի տարածումը եւ վերջին 3 տարիներին դուք դա հետևողական իրականացրել եք։ Պատգամավորներից մեկ էս ամբյունից ասաց. ազգային ժողովի ամբյոնը սրբաթեգի։ Էդ ո՞ր օրվանից ազգային ժողովի ամբյոնը դարձել սրբաթեգի։ Իմ համար սրփատեղի է շուշի սուրբ ղազանցեցած եկեղեցին որ ծեր իշխանության օրոք մնաց թուրքին Իմ համար սրփատեղի է դադիվանքը որ այսօր թուրքի հսկողության տակ այս ամբյոնը իմ համար սրփատեղի չէ այս ամբյոնը իմ համար մի մակներ պատրելու Հայաստանի հանրապետության քաղաքացիներին իրականությունը ասելու եւ չստացված հարցերի պատասխանը ստանալու ամբյոթ